սենց բարձրանում ես, երկրորդ սարը իրանք նստած են։ Էս առաջ սարի իմ խոթարքը սա, խոթարքը գիտես ինչ է։ Հա։ Սոթքեցիների ականջին է հասել, որ Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովները տեղազննում են արել ոսկու հանքավայրում։ Սահմանազատման նոր հասցեն է Սոթքը։ Ինչպես է անցնելու սահմանը, եթե հայ ու ադրբեջանցի զինվորները մեկու մեջ նստած են արևելյան Սևանի լեռնաշղթայի գագաթներում, չեն պատկերացնում գյուղում։ Որ սենց քասերով քանքերում 3 կիլոմետր, 4 կիլոմետր իրանք բարձր են։ Էն դրա կողքին սարում են, իրանք են նստած։ Մեկու մեջ սարերը, մեկու մեջ։ Մեկ հայերի սահմանն ա, մեկ իրանցն ա։ Բայց ի՞նչ է նշանակում սահմանը գծել հանքավայրից։ Բաքուն ուզում է արդեն ոսկե արդյունահանել Սոթքի իրեն անցած տարածքից։ Ադրբեջանը վերցրել է իր մասը, ամենալավ տեղը ինքը տարել է։ Հիմա պայքարը ոչ թե բանա Ալիևն ա, մենք ենք, այլ բանա, գետնի տակի պայքարա, կռիվա։ Արդեն 5 տարի Սոթքի ոսկու հանքի մի զգալի մասը Ադրբեջանի վերահսկողության տակ է։ Էստեղ է, էս գագաթը։ Աշոտ պապը 5-րդ ալիքի բարձրախոսի վրա ցույց է տալիս, թե ադրբեջանցիները ինչպես եկան ու տեղավորվեցին հայկական հանքավայրում։ 44-օրյա պատերազմից օրեր անց նոյեմբերի 26-ին առանց մեկ կրակոցի ադրբեջանցի զինվորները դրոշ տնկեցին հանքավայրում։ Սա գագաթն է։ Հա, գագաթ հիմա։ Այստեղից ծակած ա, որ անցկենան էս հորից հանեն, փակ ա։ Գրանից չեն τερած ա։ Իսկ էս ժամն բիչում, որի ով չվսկին իրաց մոտ ա։ Մեր մոտ չկա, մեր մոտ սուտ ա։ Ну, չկա չնչային։ Այդ օրվանից հանքն ամբողջ ծավալով չի աշխատում։ Այն շահագործող Գեոպրոմայնինգ Գոլդ ընկերությունը ստիպված եղավ կրճատել աշխատողների թիվը։ Ժողովուրդը կամ հանքում են աշխատում, կամ զորամասում։ Արդեն 5 տարի աննախադեպ քիչ հարկ է գոյանում Սոթքում ոսկու արդյունահանումից։ Սոթքում ոսկու պաշարների մասին հստակ տեղեկություն բաց աղբյուրներում հնարավոր չէ գտնել, բայց դրա տնտեսական արժեքը Հայաստանի համար անգնահատելի է ու դա լավ գիտի Ադրբեջանը։ Բացի ռազմավարական նշանակությունից այդ հատվածի, անհրաժեշտ է նշել նաև Սոթքի հանքավայրի տնտեսական ահռելի ազդեցությունը Հայաստանի վրա։ Վստահ եմ, որ Ադրբեջանն էլ է շատ լավ այդ ամեն ինչը հասկանում և Սոթքից փորձում է Հայաստանին ճնշել, որպեսզի Հայաստանի վրա ազդեցության ևս մի լծակ ունենա հերթական քաղաքական զիջումը ստանալու նպատակով։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը հաջորդ տարվա բյուջեից տպավորություն է ստացել, որ կանաչ տնտեսություն խոստացած կառավարության հույսը հանքերն են։ Եթե կարդում ենք 26 թվականի բյուջեն արդեն հաստատված, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, որը խոստացել էր կանաչ տնտեսություն, բարդ տնտեսություն, բարձր տեխնոլոգիական և բոլոր հնարավոր գեղեցիկ բառերը Մանանդյանի բառարանից գրել էին իրենց փաստաթղթի մեջ, իրենք այլևս չեն թաքցնում, որ իրենց հույսը Սոթքի լիարժեք շահագործումն է և Ամուլսարն է։ Չի բացառում Խաչատրյանը, որ ինչ-որ պահի կիմանանք, որ Սոթքը արդեն միասին են շահագործում Հայաստանն ու Ադրբեջանը։ Չեմ կասկածում, չեմ կասկածում։ Տարեսկզբին Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովները պայմանավորվել են մի քանի հարյուր կիլոմետր երկարությամբ սահմանը գծել զատելու աշխատանքները շարունակել Տավուշից։ Պայմանավորվածություն կա նաև Թրիփի ուղու շահագործմամբ պայմանավորված արտահերթ սահմանազատում անել Սյունիքում։ Երբ և ինչու Սոթքը դարձավ Երևանի ու Բաքվի սահմանազատման բանակցությունների թեմա։ Պարզելու համար հարցում ենք ուղարկել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակ։ Թերեզա Կադայեվչյան, Զարուհի Սահակյան, Աշոտ Մնոյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։